Այս բանը գտնվում, այս բանն է, դա կենտրոնի շենքն է, այսինքն որ պլասն է, այստեղ արևելյան ունենք, այստեղ մատակարարման համակարգը, այստեղ հեռացման և այլ համակարգեր։ Այս փողոցից դիմացի մայթը այս հատվածն է գնում, սա երկրորդ փուլն է, որի նախագծման աշխատանքները ավարտել ենք, հիմա սկսվում շինարարությունը։ Ներքին օգտագործման ծրագրերի սերվերը սենյակն է, որտեղ ստեղ մուտքն արտոնված է։ Տարածքն է, հաջորդ շաբաթ կսկսենք շինարարություն արդեն։ Ստեղ մոտ 20,000 GPU կլինի։ Հիմա դիմել ենք, որ ասում ենք, ամեն 6 հաստատման, որ հաստատվի, մենք շինարարությունը կսկսենք ամեն դեպքում, բայց հիմա հենց որ հաստատվի, մատակարարման ժամկետները կպարզվեն էլի արդեն հենց։ Ամբողջ համակարգի մոնիտորինգն է, հոսանքի մատակարարման, հովացման համակարգի, IT հատվածի։ Հիմա դուք ինչ եք անում, ձեր աշխատանքի էությունը ինչ է։ Մեր աշխատանքի էությունը, որ հետևենք ամեն ինչ ինչ որ խնդիրներ չլինի, խնդիրների դեպքում Գագարինից եք դուք։ Չէ, ես Հայաստանից եմ։ Գագարինից մի հոգի չէ, ոնց որ ունենք։ Ես էլ եմ։ Դուք որտեղից եք, ստեղից։ Այս տարածաշրջանից եմ։ Համայնքից։ Դուք։ Հրազդանից։ Այս հենց այսքանն է օգտագործում եք, թե լրացուցիչ վերցնում եք։ Չէ, այս պահին սա ավելակնաց մենք օգտագործում ենք, մեր մոտ կլինի 2.5 մեգավատ, սա 5 է, իրականում բալանսավորվում է ցանցի հետ, Հա, ցանցի հետ։ Հա, զուտ ծավալները Բա կուտակիչ դնելու պլան չունենք, սպասում ենք կարգավորմանը։ Այսինքն հիմա նայել եք բիզնես սխեմայի մեջ ձեռնտու ա ձեզ այսօր դառնում։ Հիմա ինձ այդ բիզնես սխեման բացատրեք, ինչ է արտադրում և ինչ է վաճառում։ Երկարաժամկետ պլաններում փոխ են արտադրել և վաճառել նախ մեծ լեզվական մոդելներ, իրանք Դա արհեստական բանականության համար, հա։ Այո։ Ես ոնց որ ամենատենց տարածված, ընդունված և մեծ պոտենցիալ ունեցող մոդելը էլի հիմա նկարագրեմ։ Այդ մոդելը մեր մոտ մեր GPU-ի վրա ոնց որ տեղադրում ենք և այդ մոդելին հարց տալ և պատասխան ստանալը պայմանական միավոր թոքեն է ծախսում։ Ենթադրենք, որ ինչ-որ Թոքենը փող է։ Այո։ Այսինքն այդ թոքենը օգտագործողը վճարում է ամեն թոքեն, թոքեն է վճարում։ Այո։ Ամեն թոքենը արժի գումար, հա, Այո։ այդ է բիզնեսը։ Այո, կարելի է հարցնել տեքստ և տեքստ։ Հիմա ներողություն, այս ինչ որ մենք տեսանք, դա սուպեր համակարգիչ է։ Այո։ Արհեստական բանականության հարցնում ենք Հայաստանի մայրաքաղաքը որն է, ինքը ինչ անում է։ Պատասխանը տալուց եւս թոքեն է ծախսվում, այդ ինչի համար է, որպեսզի դե հնարավոր է կառավարել, թե ինչ բարդության հարց է, ինչ բարդության պատասխան է հետ ստանում։ Բացի տեքստը, տեքստը հնարավոր է վերածել նկարի կամ վիդեոյի կամ վիդեո անալիզ անել, հա, դրանք սա բոլորը ինչ որ հարցեր են և ինչ որ պատասխաններ են, որի վրա հաշվողական ռեսուրս է ծախսվում այդ պահին։ Եթե ամփոփում ChatGPT-ի նման հարթակները աշխատում են այս տեսակ գործարանների շնորհիվ։ Չլինեին սրանք, այդ Այդ Իսկ հիմա որ ասեցիք հաճախորդ ունեք, իրանք ինչ են անում։ Իրանք այդ նույն բանն են անելու։ Իրանք իրանց օֆիսից ինտերնետով կպնեն։ Այո։ Աշխարհի ցանկացած։ Ու ոնց որ ասենք ենթադրենք, ես տանը նստած եմ, էկրանն ու keyboard-ը իմ դեմն են, բայց համակարգչի պրոցեսորը դրանց Այո, այո, այդ հետևի ենթակառուցվածքն է, որ չի երևում, իրական չերևացող բան է սա։ Որովհետև ներողություն անհատի համար սա ինչ որ անհասանելի է, դրա համար աշխարհը էս մոդելը գնացել է։ Նայած Շատ լավ, շնորհակալ եմ։